Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Մենակ Աբրահամյանը այցելել է ՀՀ ու Հայաստան գրասենյակ։ Արգենտինայի մեջ Արեմտյան Հայաստանի հյուպատոս Գիլերմո Գարամանյանի ուղերձը։ Ադրբեջանը կչնչեց Շուշի Ղազանչեցոց եկեղեցի հայկական հետքը։ Թողդուվությունն ու անվաճելիությունն են Ադրբեջանի սանցարձակ պահվածքի պատճառները։ Արցախի արծո բանակցություններով վերսկսումը համանախագահներու քերագա խնդիրն է Հայաստանի Հանրապետության մեջ Ֆրանսիայի դեսպան։ Գիբրոսի նախագահ անհավանական համարած է Թուրքիայի առաջարկած դարբերակը։ Արեմտյան Հայաստանի Ուրֆայի մեջ անօրինական բեղումներ արդյունքին հայտնաբերել են հրոմեական փանդեր։ Կասա դի Կրիստալո ներկայացնե դա դիվանքի որմնանկարներու վերականգնմանը։ 2021 թվականի մայիսի 3-ին դեղի ունեցավ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հանդիպումը ՀՀ ու հիմնադրամի աշխատակիցներու հետ իրենց գրասենյակին մեջ։ Հանդիպումը նախատեսված էր նախորոք և նպատակը ՀՀ ու գրասենյակի աշխատակիցներուն ծանոթացնել Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի կողմէ 2005-2008 թվականներուն Եվրատադարանի մեջ փածված ստադին ընդեմ Ադրբեջանի, որտեղ Ադրբեջանը կմեղատրվի ջուղայի հազարի ավելի խաչքարերու ոչնչացման համար։ ՀՀ ու աշխատագիցները խնդրեցին Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին միջնորդություններ ներկայացնել նոր բացահայտված փաստերով և առանցին հուշարձաններու հարցով։ Նախագահ Աբրահամյանը համաձայնեցավ հանձնարարելու այդ գործին և Արեմտյան Հայաստանի Հանրապետության անունով նոր հայտեր ներկայացնել Եվրատադարան։ Հանդիպման ժամանակ քննարկվեցան նաև Սևրի Թաշնակիրը, Կիլիկիայի և Լոզանի պայմանագիրները և այլ հարցեր։ Աշխարհի այն հայերը, որոնց ծննդավայրն են հատկապես Արգենտինան և Ուրուգվայը, կգազմեն այս միջավայրի լսարանի մեծ մասը։ Արեմտյան Հայաստանի Հանրապետությունը գիհիշեց ցեղասպանությունը, որ իրականացված է 3 հաջորդական թուրքական կառավարություններ 1894-1923 թվականներուն մեր բնիկ և հազարամյա հայ ժողովրդի նկատմամբ։ Այս 3 ցեղասպան կառավարությունները Օսմանյան Գասրութիան, Երիտ Թուրքերու Վարչագահքի և Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի կառավարություններն էին։ Բոլոր հայերս գիտենք այս ողբերգությունը, որովհետև այն մեզ փոխանցեր են մեր ծնողները կամ դադիկ-բաբիկները առանց միջնորդի, անոնք անցամբ սկացեր են այն։ Այս սարսափը գիտնալու համար դպրոցի անհրաժեշտությունը չի գա։ Մեր մեծերը արդասպելով մեզ պատմած են, թե ինչ ապրած են իրենց հայրերը, մայրերը, եղբայրները, քույրերը, քերիները, մորաքույրները, դադիներն ու բաբիները։ Մենք ինքներս պատմության շունչով այս ցեղասպանության անմիջական զոհերը չէինք։ 100 տարին մեզի համար կյանք մնե, բայց մարդկության պատմության համար ընդամենը վայրկյաններ։ Ուղերձը ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Western Armenia TV-ի եթերով Հայաստանի ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոշյանը խոսեցավ Արցախի վտանգված ժառանգությունը, մարդահրավերներու հանգույցին, համաժողովի նպատակներու, ինչպես նաև այն մասին, թե ինչ քայլեր կցերնարգվին Ադրբեջանի բռնակրաված դարածքներուն մեջ Արցախի մշակութային ժառանգության պահպանման համար։ Մասնավորապես ընդրադարձավ Շուշիի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցվո շինարարական աշխատանքներուն, որով Ադրբեջանը նպատակ ունի վերացնելու հայկական հետքը։ Խոսեցավ Ադրբեջանի մեջ իրականացվող տեղեկատվական և քարոզչական մեխանիզմներն, որոնք շարունակ ապատեղեկատվություն կդարձեն, մասնավորապես այն շրջաններուն մեջ, որոնք վճռորոշ ձեր կգադարեն կարևոր հարցերու լուծելու գործին։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Քեղամ Ստեփանյանը Facebook-յան քրարումով անդրադարձել է Ադրբեջանի գոմե Շուշիի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցվո մեջ կատարվող շինաշխատանքներուն։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանի Facebook-յան քրարում են հատվածներ։ Ադրբեջանը չի կարող վերականգնել ժողովրդի մշակութային արժեք, որու նկատմամբ դարիներ շարունակ պետական մագարտակով համագարկված ադելություն կդարձե։ Այսպես կոչված նորոգման աշխատանքներու քողի դակ ադրբեջանցիները գահավաղեն հայկական հոգևոր մշակութային կարևորագույն արժեքներն մեկը՝ Շուշիի Ղազանչեցոց Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին։ Դարիներ շարունակ Ադրբեջանի կողմը վարված է Արցախի մեջ հայկական քրիստոնեական մշակույթը ալփանիզացնելու կամ այլասկերուն վերակրելու պետական քաղաքականություն։ Եթե Ադրբեջանի իսկական գողոքամշակութային արժեքներու բավանության մասին և գվերանորոգ է այն, ապա մեծ հարց կառաջանա, թե որն է պատճառը, որ մինչև այսօր չէ թույլատրած, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի անկախ փորձագիտական խումբը ժամանի դարաձաշրջան։ Ադրբեջանի գոմե հայկական մշակույթի նկատմամբ իրականացվող վանդալիզմի մասին մենք ամեն օր կբարձրացնենք միջազգային համապատասխան գարույցներուն դեղեկացնելով գադարվածի մասին։ Սակայն հարցը քննադատություններ են կամ գոչերեն այն գոմ չի անցնի, քրաձե Ստեփանյանը։ Ֆրանսիայի և Ռուսաստանի նախագահները պայմանավորվել են վերսկսիլ չանքերը Մինսկի խումբի շրջանակներուն Արցախի հագամարտության շուրջ իրավիճակի գայուն կարգավորմանը հասնելու համար։ Armenpress-ի հարցմանի պատասխան այս մասին հայտնաձե Հայաստանի մեջ Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ջոնաթան Լակոթը։
Հանրապետության նախագահ ապրիլի 26-ին հերախոսազրույցուն է ցերը Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Գովգասի մեջ դիրող իրավիճակի վերաբերյալ նախագահ Մակրոնը ընդգծել է քերիներու մարտահրավերական աջակցության և ժառանգության պահպանման հարցերով հատուկ առաջընթաց գրանցելու անհրաժեշտությունը։ Երկու նախագահները պայմանավորված են վերսկսիլ չանքերը Մինսկի խումբի շրջանակներուն իրավիճակի գայուն կարգավորմանը հասնելու համար նշաձել ակոդը։ Դեսպան ընդգծելը, որ Արցախի հագամարդության խաղաղարկավորման փանակցություններով վերսկսիլը համանախագահներու քերագահ խնդիրն է։ Հարցին՝ ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահները ինչ քայլեր գցեն արգեն, որպեսզի Ադրբեջանը ի վերջո վերադարձնի հայ ռազմակերիներուն, աննշած է, որ համանախագահներու վերջին հայտարարության մեջ կոչուղված է վերադարձնել բոլորին։ Լակոդը ընդրադարձել է նաև Բաքուի մեջ բացված այսպես կոչված հաղթանակի բուրագին, հիշեցնելով իր այն հայտարարությունը, որ պատերազմը ներկայացում փեմացրելու արարքա չէ։ Գիպրոսի նախագահ Նիկոս Անաստասիադիսը ընդրադարձել է նախորդ չափած Ժնևի մեջ ՄԱԳ-ի, Մեծ Բրիտանիայի, Թուրքիայի ու Հունաստանի երաշխավորությամբ Կիպրոսի հարցով դեղի ունեցած բանակցություններում։ Նիկոսի խոսքով այդ բանակցությունները անարդյունք ավարտվել են Թուրքիայի ու Կիպրոսի թուրքական հատվածի առաջ քաշված լուծման դարբերակի պատճառով, ըստ որոնանուն կցանկան այն հարցելու ձել գղզի մեջ երկու առանցին պետությունը ստեղծելու միջոցով։ Ըստ Կիպրոսի նախագահին, այս տարբերակը միջազգային իրավունքի փածը հայտ խախտում է և անոր գիրարման ամենափոքր հավանականությունը անգամ չի կարող ըլլալ։ Մենք հերթական անգամ ականատես ենք Թուրքիայի ապակառուցողականության ու Նոր Օսմանյան գայսրության երազողներու հանդգնությանը, Ժնևյան ոչ պաշտոնական կակատնաժողովին, Թուրքիան ու Կիպրոսի թուրքական ղեկավարները իրենց հրեդորապանության պատճառով ևս մեկ պատմական հնարավորություն գործընծուցին։ Թուրքիայի այս սանգությունը ոչ միայն միջազգային իրավունքի խախտում է, այլ նաև մարդահրավեր է Կիպրոսի հույներու նշած է Կիպրոսի նախագահը։ Արևմտյան Հայաստանի Ուրֆանահանքի Վիրանշեհիր Քավարին մեջ ոստիկանության իրականացված օպերատիվ գործողության ընթացքին բացահայտվել է աբորինի քանցախուզության դեպք։ Երթալով քանցախույզներու հետքերով ոստիկանները հայտնաբերել են հրոմեական ժամանակաշրջանին պատկանող բազմաթիվ խցիկներով բանդ։ Գործողության ընթացքին հայտնաբերվել են նաև անտիկ ժամանակաշրջանի թրեր, արծաթե խաչեր և տարբեր արարքաներ։ Ուսումնասիրության արդյունքին ի հայտ եկած կառույցը փակացած է շատ փոքր սենյակները և գսպաղեցնե 400 կիլոմետր մագերես։ Մայիսի 12-ին իդալական ժամանակով 8:30-ին Zoom առցանց համագարկով կհերարցակվի Իտալիա Արմենիա և Անտոնիա Արսլանի հիմնադրած ու ղեկավարած Casa di Cristallo ընկերակցության կողմէ կազմակերպված դադիվանք որմնանկարներու վերականգնման մասին հաղորդումը։ Հաղորդավար Անտոնիա Արսլան, կներկայացնե ճարտարապետ Արա Զարյանը և որմնանկարի վերականգնող Քրիստին Լամուրեն։ Լեզուն իդալերեն, գրանցվելու ու մասնակցելու համար գրել info@italiaarmenia.it։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ալեքսան Հարությունյանի կատարողությամբ թերթով ստեղծագործությունը։ Դրդոտ նավեր ձեր տան բոլոր մանդրը փուշեր, կեղի միջի արնանուշեր, կեղի միջի արնանուշեր։ Դեսահոլովական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։